Ճարտարապետության ազգային թանգարանի ինստիտուտում Համոսահյան գիտամշակութային կենտրոնի աջակցությամբ այսօր բացվեց քանդակագործ նկարիչ Արտաշես Հովսեփյանի քանդակագործական և գրաֆիկական աշխատանքների լուսանկարչական վերատպությունների առաջին ցուցահանդեսը։ Երկար տարիների աշխատանքի արդյունքում ծնվել են բազմաթիվ գործեր, թեև այսօր ցուցահանդեսին բնականաբար ներկայացված էին ոչ բոլոր նմուշները։ 75 տարին բոլորած այս քանդակագործը կերտել է բազմաթիվ բոլորաքանդակներ, հարթաքանդակներ ու բարձրաքանդակներ։ Զարմանում եմ, թե ում հաջողվեց եւ ինչպես հաջողվեց, ուրեմն Արտաշես Հովսեփյանի ցուցահանդեսը կազմակերպել, որովհետեւ շատ դժվար գործ է դա, որովհետեւ կան արվեստագետներ, որոնք իրենք են ձգտում իրենց գործերը ցուցադրելու եւ ձգտում են մեդալների եւ ձգտում են կոչումների, բայց այս դեպքում ճիշտ հակառակն է եւ եթե որևէ մեկին դա հաջողվել է, ես ողջունում եմ։ Կան արվեստագետներ, եթե մեկ ստեղծագործություն էլ կատարած լինեին, նրանք իրենց ազգի պատմության մեջ կմնային։ Դրանցից մեկը կարելի է ասել մեր այսօրվա սիրելի եւ հարգելի հիանալի քանդակագործ Արտաշես Հովսեփյանն է, եթե նա Թամանյանի արձանը, այն ինչ արդեն դարել է Երևան քաղաքի համար սիմվոլ, դա արդեն կարելի է խոսել մեծ քանդակագործի համբավի մասին։ Քչերին է հայտնի, որ Ալեքսանդր Թամանյանի, Արմեն Տիգրանյանի, Ջիվանու հայտնի հուշարձաններն ու Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցու հարթաքանդակները Արտաշես Հովսեփյանի ձեռքի գործն են։ Կարելի է ասել, որ նա անեզակի ստեղծագործողներից է, ում աշխատանքները գնահատվում, սիրվում ու արժևորվում են կենդանության օրոք։ Սակայն, ինչպես նշում են նկարիչ քանդակագործը, ինքը դեռ շատ քիչ գործ է արել։ Իսկ իր սակավախոսությունը նա բացատրում է այսպես. «Արվեստագետը պետք է խոսի ընդամենը մեկ լեզվով. Դա իր կատարած գործն է»։ Ես շատ ավելին կուզեի անել ազգիս համար, բայց քիչ արի, թողների մայիս։ Բանաստեղծուհի Սոնավանի ու նկարիչ Արտաշես Հովսեփյանի ծանոթությունը շատ պատահական է եղել, որի արդյունքում նկարիչը ակնթարթային ցանկություն է ունեցել կերտելու բանաստեղծուհու դիմաքանդակը, այնևս ներկայացված է ցուցահանդեսում։ Ցուցադրվում է նաև իմ դիմաքանդակը, ինչպես տեսնում եք, որի կողքին ես կանգնած եմ։ Ես մեծագույն պատիվ եմ զգում, որ արժանացել եմ Արտաշես Հովսեփյանի անկաշար ուշադրությանը, այս քանդակի մտահղացումը կատարվել է պահի մեջ, եւ ահա այսօր մենք կանգնած ենք նրա վերջին ստեղծագործության կողքին, հանդինս այս քանդակի, որի միջոցով ես կարծես փորձում եմ ճանաչել ինքս ինձ։ Հայրենի Սյունիքի մարզում շատ շուտով կառավարության որոշմամբ կբացվի եղբայրներ Արտաշես Հովսեփյանի ու Զախար Խաչատրյանի տուն-թանգարանը։ Քանդակագործի ստեղծագործությունների ամբողջական պատկերը կցուցադրվի այնտեղ։